Եթե Հայաստանը fail state է, հա, այս հարցում չի կարողանում այդ վերահսկողությունը, անվտանգությունը իրականացնել այդ ճանապարհի նկատմամբ, նշանակում է, որ Հայաստանը հեռանկարային չի կարող ունենալ ինչ որ հնարավորություններ ներգրավել այդ ինվեստիցիաները։ Եվ հիմնականում դրանով զբաղված են լինելու Ադրբեջանն ու Թուրքիան մեր տարածաշրջանում, մի փոքրիկ մասն էլ Վրաստանին է հատկացվելու։ Հայաստանին իրենք ցուցաբերելու են որպես fail state, ուղղակի այդ պետությունը չի կարողանում ինքնուրույն ոչինչ անի։ Եթե դուք ուզում եք, օրինակ, Հայաստանում ինվեստիցիա կատարեք, դու ամբողջությամբ պետք է վերահսկողությունը ձեր ձեռքը վերցնեք։ Հիմա տեսեք, այս ճանապարհի հարցը, եթե հիշում եք, ես կարծում եմ 1, 1.5 ամիս առաջ մենք այս եթերի ընթացքում եւս խոսում ենք այս ճանապարհների մասին, եւ ես ասացի, որ ունեմ տեղեկատվություններ, առնվազն դրա մասին խոսքեր ես լսել եմ, որ արդեն կա պայմանավորվածություն, որ 75%-ը հատկացվելու է Միացյալ Նահանգներին այդ ճանապարհը բացելուց հետո, եւ ընդամենը 25%-ը հատկացվելու է Հայաստանի Հանրապետությանը։ Ինչ անեմ, 1%-ով սխալվեցի, ստացվում է։ Այդ աղբյուրը 1%-ով սխալ դուրս եկավ։ Բայց փաստացի ունենք այն, ինչի մասին ես խոսում եի։